Բարև ձեզ, սարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել երեկվա մեր փորձնական եթերի համար ձեր արձագանքների պահով, որովհետև ճիշտ ասած շատ հաճելի էր տեսնել, որ հետևում եք և ձեր առաջարկություններով մասնակցեցիք և ուղղորդեցիք ինչպես անել ավելի կատարելագործել մեր եթերները։ Բայց ինչքան հասկացա հիմնական մեկնաբանություններից, մեր աուդիտորիան նախընտրում է ռեալ շփումը։ Ասեմ, փորձը կապված էր նրա հետ, որ միշտ չի, որ ստացվում է ռեալ շփում, որովհետև միշտ չի, որ հարմար է լինում, ասենք, չվատ առողջության պատճառով երեք դժվարանում էի եթեր դուրս գալ, դրա համար փորձեցինք վաղուց մտածված այդ տարբերակը։ Հուսամ այնուամենայնիվ ձեզ դուր է եկել, սա մի գուցե երբեմն օգտագործվի նման ֆորմատ, երբ որ ասենք հնարավոր չի լինի եթեր դուրս գալ տարբեր պատճառներով, բայց մեր սովորական լայվերը և հարցազրույցները ինչպես եղել են, այնպես էլ կշարունակվեն։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ մեկնաբանությունների և տարբեր տեսակի խորհուրդների համար։ Եվ այսօր որոշեցի եթեր դուրս գալ, որովհետև լուրերը շատ են, ճիշտ ասած ուզում էի նախապատրաստել էի նոր տեսանյութ, որը որ պետք է պատմեր ձեզ Ուկրաինայում հայոց ցեղասպանության ճանաչման մասին, բայց օրվա լուրերը այնքան շատ էին, որ որոշեցինք հայոց ցեղասպանության մասին պատմել, փորձենք պատմել վաղը, եթե ամեն ինչ լավ ստացվի։ Այսօր լուրերը շատ են, շատ հետարքիր են, այսօր Ուկրաինայում ևս մեկ ադրբեջանական լոբի ներկայացուցիչի հանդեպ հետախուզում է հայտարարվել, դա Լոգվինսկին է, արդեն սա երրորդ ներկայացուցիչն է ադրբեջանամետ այդ գործիչների, որոնք տարբեր տեսակի կոռուպցիոն նյութերի հիման վրա, ասենք, իրենց հանդեպ գործեր են սկսվում, դա հիշում եք իրենց այն ամենաառաջինը, որը որ սկզբից դեպուտատ էր, հետո անցավ հարկային ու մեր աշխատում, Նասիրով էր ազգանունը, դրանից հետո օրերս ևս մի պատգամավոր Մարչենկո ազգանունով նույնպես գործարուցվեց նրա հանդեպ, և այսօր տեսնում ենք, որ Լոգվինսկո հանդեպ նույնպես հետախուզում է հայտարարվել։ Գիտեք, ժամանակի ընթացքում բոլոր այն մարդիկ, ինչ որ արարքներ ունեն այ ժողովրդի դեմ, թեկուզ ուրիշ բաների համար են, ասենք, պատասխանատվության ենթարկվում, միևնույն է, ասում են, ոնց են ասում, Աստծո դատաստանից չեն կարողանում խուսափել, հա, միևնույն է, ասենք, իրենց պատիժը ստանալու են, հուսանք, որ և մնացած բոլորն էլ այդ ճանապարհով կգնան։ Շարունակեմ այսօրվա եթերը Ուկրաինայի պաշտպանության նախարարության տվյալներով, ուրեմն ինչպես ասվել է գլխավոր շտաբը, ազատագրված տարածքների պահով մեկ շաբաթվա ընթացքում 240 քառակուսի կիլոմետր է ազատագրվել, դա փոխնախարար Աննա Մալյարի տվյալներն են։ Մեր համար ուրախալի լուր, որ մեր հայրենակիցների հետ կապված ամենաբարձր պարգևներով պարգևատրված մեր հայրենակիցների թիվը հասել է 92-ի, և սա նշանակում է, որ մեր հայրենակիցները ոչ միայն կռվում են, այլ լավ են կռվում, պաշտպանում են իրենց ոմանց համար նոր տունը, ոմանց համար ծննդավայրը Ուկրաինան, բայց սա միևնույն է մեր ամբողջ հայ ազգի պատիվն է, այսա մենք պետք է կարողանանք նաև կապիտալիզացնել քաղաքական դաշտում, և լավ կլիներ, որ քաղաքական գործիչները Հայաստանում նման, ասենք, երևույթների վրա ուշադրություն դարձնեին, սա մեր ընդհանուր կապիտալն է, սա ես կրկնվեմ ամենաբարձր շքանշանների մասին է խոսքը, որ նախագահն է տալիս, այն սովորական մեդալները, շքանշանները, պատվոգրերը, որ հարյուրավոր, հազարավոր, որ կան, ասենք, տարբեր գերատեսչություններից, հիմնականում մինաբարոնեի կողմից,
դրանք չենք հաշվում, որտեղ դրանք հնարավոր չէ հաշվել, գիտեք 11,000-ը հայեր են կռվում եւ բոլորն էլ ինչ որ կերպ արգեւատրումներ ունեն, հա մենք հաշվում ենք ամենաբարձր մակարդակի պարգևները, որը որ նախագահի կողմից է տվածվել։ Անցնենք ռուսական բանակի կորուսների տվյալներին, ըստ մեր գլխավոր շտաբի դրանք գերազանցել են 247,000-ը, անցած օրվա ընթացքում ուկրաինական զինված ուժերը ոչնչացրել են 540 զավթիչների, ինչպես նաև 8 զրահամեքենա, 27 հրետանային համակարգ և 2 տասնյակ անոթաչուտրչող սարք։ Ուկրաինայի զինված ուժերը ռուսներին վռնդել են Ավդիևկայի մոտակայքում գտնվող իրենց դիրքերից, ասինքն ազատագրվել են նոր տարածքներ, ակրակորդը փորձել է հետ վերցնել կորցրած դիրքերը Կլիշեևկայի և Կուրդյումովկայի ուղությամբ շրջակայքում, որը, որ գիտեք, դա Բախմուտի շրջակայքն է ընդհանուր առմամբ, նրանց դա չի հաջողվել, ուկրաինական զորքերը շարունակում են կրակի օղակի մեջ պահել Բախմուտը, եւ հիմա այնպիսի իրավիճակ է, որ ռուսները եթե ուզենան նույնիսկ փախչել քաղաքից, դա իրենց համար շատ խնդրահարույց կլինի, որովհետև, ինչպես ասացի, քաղաքը կրակի օղակի մեջ է։ Երեք գիշեր, ինչպես գիտեք, Պուտինյան հերթական չգիտեմ, սրացում էր, թե ինչ էր, փորձել էր մեծ հարվածներ հասցնել Կիևի և Օդեսայի ուղությամբ, ընդհանուր առմամբ ուկրաինական հոպերը 23 անոթաչուտրչող սարք են շարքից հանել, վնասազերծել, այսպես ասենք, շահիդների մեծ մասը կործանվել էին հենց Կիևի և Օդեսայի մարզերում, սակայն ցավոք սրտի Օդեսայի մարզում կան 2-3 պրիլոտներ, այսպես ասած, հա, որ տեղ են հասել իրենց անոթաչումների, իրենց նշանակետին են հասել, դա հարվածները եղել է էլևատորի և նավահանգստի ինֆրաստրուկտուրային, տնտեսական օբյեկտների, այսինքն ոչ ռազմական, սա եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ թշնամին մարտի դաշտում չի կարողանում իրենը իր ուզածին հասնել և իր կորուստները և անհաջողությունների փոխարեն փորձում է պարզապես վնասել, սա եւս մեկ ապացույց է, որ իրենք պարտվում են, եւս մեկ ապացույց է, որ իրենց վարած պատերազմը ցեղասպանական պատերազմ է, և այս մարտավարությունը ընդամենը փակուղային է իրենց համար, փորձում են ինչ-որ հոգեվարքային ինչ-որ քայլեր անել։ Մինչ այդ Ղրիմում ուկրաինական կողմը շարունակում է ոչնչացնել իրենց բազաները, այդ որտեղ որ նրանք պահում են իրենց զինամթերքը, մեծ պայթյուն է եղել Սիմферополի շրջանի Գվարդեյսկո գյուղի մոտ, դա ավիաբազայի տարածքն է, մի հետաքրքիր եւ նաեւ զավեշտալի լուր Մարիուպոլում գրաված, ժամանակավոր գրաված Մարիուպոլում իրենց ռազմածովային ուժերի տոնակատարության ժամանակ 17 ռուս պոետ ունավորվել, դե չգիտեմ երևի թե սխալողի են գտել, դե իրենք պետք է զգուշ լինեն, որովհետև Ուկրաինայի տարածքում իրենց համար ամեն ինչ է մահաբեր։ Հա, Ռուսաստանում եւս մեկ հետաքրքիր լուր, մեկ օրվա ընթացքում փորձել են հրկիզել 20 զինկոմիսարիատներ ցանցերի տեղեկատվությամբ, այդ բռնված մարդիկ ասել են իբր թե իրենց ինչ-որ հեռախոսային խաբեփաներ են իրենց դրդել դրան, բայց դե երևի թե փորձում են իրենց արդարացնել, սա իրենց նույնիսկ իրենց բնակչության վերաբերմունքն է, որ եթե փորձում են զինկոմիսարիատները հրկիզել, այսինքն չեն ուզում գնալ պատերազմել, նաև լավ նշան է, որ տեղ է հասնում ինֆորմացիան, որ Ուկրաինայում ռուս օկուպանտին բացի մահից ոչինչ չի սպասվում, լավագույն դեպքում եթե բախտները բերի, գերի կընկնեն։ Հա, միջազգային լուրերից գեղագատնաժողովը Սաուդյան Արաբիայում, գիտեք, պետ դեպարտամենտը ԱՄՆ-ի մեկնաբանել է Ռուսաստանի չհրավիրել է, Մեթյու Միլերը նշել էր, որ Ռուսաստանը երբեք լուրջ մոտեցում չի ցուցաբերել բովանդակալից բանակցություններին, դա իմ կողմից ասեմ, եթե իրենք ուզում էին առանց Ուկրաինա, Պուտինը ուզում էր առանց Ուկրաինա, Ուկրաինայի հարցը լուծել, հիմա ամբողջ աշխարհը առանց Ռուսաստանի լուծում է Ռուսաստանի հարցը։ Միացյալ Նահանգներից նաևս մեկնաբանվել են Բելարուս լեհական սահմանին ուղղաթիռների հետ կապված միջադեպին, Միացյալ Նահանգներին ասել են, որ լուրջ են վերաբերվում ՆԱՏՕ-ի անվտանգությանը, դա տեսնենք հետագա քայլերին, որովհետև ինձ թվում է
Պուտինի պատկերացրած այդ, գիտեք, սա հիմնականում ներքին աուդիտորիայի համար է, որ տեսեք կարող ենք ՆԱՏՕ-ի սահմանին ինչ-որ բաներ անել, բայց նրանք ինչպես միշտ սխալվում են, որովհետև եթե հարվածը եկավ, այնպիսի հարվածը լինելու, որ քիչ չի թվա հաստատ։ Հա, բավականին զավեշտալի էր Մարիա Զախարովայի քննադատությունը Փաշինյանի հասցեին, երևի թե ցավացրել է Փաշինյանը իր հայտարարություններով, որը, որ ասենք, մեր համար բավականին ուրախալի է, որովհետև Փաշինյանը փորձել է Հայաստանի շահերը պաշտպանել, ես կասեի, որ ինքը բավականին մեղմ է գտնվել, երևի թե վաղուց ժամանակն է ավելի կոշտացնել հայկական ռիտորիկան, բայց երևի թե Հայաստանի իշխանությունները ինչ-որ բան գիտեն, որ դեռևս նման քայլերի չեն գնում, չնայած իմ կարծիքով և մեր փորձագետների կարծիքով վաղուց էր պետք Ռուսաստանի հանդեպ ադեկվատ քայլեր ձեռնարկել, ադեկվատ Ռուսաստանի առած զանցանքների համար։ Այո, շատ կարևոր լուր Հայաստանում Եվրոմիության առաքելությունն իր երկրորդ գրասենյակն է բացում Սյունիքում, հուսամ, որ ես սխալվել ես երրորդ, հուսամ նաև երրորդը կլինի, սա շատ կարևոր է Սյունիքում միջազգային կառույցների ներկայությունը, որ Ադրբեջանի ախորժակը փակելու համար, սա եւս մեկ անգամ ցուցադրելիս Ալիևին, որ այդ տարածքը հայկական է եւ միջազգային հանրությունը Հայաստանին աջակցում է, նույնիսկ Ռուսաստանն էր ուզում մեջ ընկնել, նոր հյուպատոսություն բացել, բայց հուսանք դա նրան չի ստացվի։ Կարևոր լուր ունենք բանակցությունների մասին, Վաշինգտոնը վերահաստատում է Երևանի և Բաքվի միջև լիարժեք խաղաղության հասնելու համար բարդ փոխզիջումների անհրաժեշտությունը, բայց ճիշտ ասած հայկական կողմը արդեն շատ բարդ փոխզիջումներ է արել, հիմնական փոխզիջումները պետք է սպասել ադրբեջանական կողմից, ինձ թվում է հայտարությունն արվել է բալանսի համար, բայց միջազգային հանրության սպասելիքները ավելի շատ Բաքվի կողմից են, հատկապես Լաչինի միջանցքի ապաշրջապակման պահով։ Կարևոր եւ բավականին գրագետ լուր, ճիշտ ասած, Արցախից ես շատ ուրախ եմ, որ նման բովանդակությամբ Արցախի արտգործնախարարությունը հղում է արել աշխարհին, ըստ բավականին լավ հայտարարություններ, որտեղ որ աշխարհին ասում էր, որ Արցախի ներկայացուցիչները միշտ պատրաստ են երկխոսության եւ պատրաստ են դա անել միջազգային նախատեսված ֆորմատով, սա շատ կարևոր է, ղեր կարևոր է, եւ երևի թե ավարտենք այսօրվա լայվը, նոսով եմ, առողջ եք եւ հաջողություն բոլորին։